Պարզվում է, այսօր պաշտոնապես 4506 քառակուսի կիլոմետր տարածք ունեցող Սյունիքը աշխարհի ամենահարուստ երկրամասերից մեկն է։ Իսկ դուք գիտեք, որ միայն Սյունիքը ավելի հարուստ է, քան Ադրբեջանը և անգամ Պարսից ծոցի որոշ արաբական երկրներ։ Սյունիքում է գտնվում մոլիբդենի համաշխարհային պաշարների մոտ 7-8%-ը, 15 միլիարդ դոլար, և մոտ 4 միլիոն տոննա պղինձ, 36 միլիարդ դոլար։ Սյունիքում կա նաև մոտ 1.5 միլիարդ տոննա երկաթ, 883 միլիարդ դոլար։ Սյունիքն ունի նաև մոտ 238 տոննա մաքուր ոսկու պաշար, արժեքը 13 միլիարդ դոլար, չհաշված ոսկու հանքաքարը։ Բացի դա, Սյունիքն ունի 100,000 տոննա ուրանի հանքավայրեր, որը ահռելի թիվ է, և զգալի չափի այլ օգտակար հանածոներ՝ ալյումին, պլատին, ցինկ, վոլֆրամ, տիտան, քարածուխ, տորֆ, բյուրեղներ, ադամանդ և այլն։ Գումարած Սյունիքի առատ ջրային պաշարները, փաստորեն միայն Սյունիքը 15-ից 20 միլիոն բնակչությամբ երկիր հանգիստ կարող է պահել։ Սյունիքի հարստությունը Ռուսաստանի, Թուրքիայի, Իրանի և Ադրբեջանի տարեկան ռազմական բյուջեից շատ ավելին է, 4-ը միասին։ Հարց, իսկ ինչու Սյունիքը չի զարգանում։